Ֆինանսավորումը պահպանվելու է, չի պահպանվում։ Իհարկե, պահպանվելու է։ Աշխատակիցների թիվն էլ է պահպանվելու։ Բուժական եւ, այսինքն բժշկական աշխատակիցների թիվը պահպանվելու է, միգուցե նաեւ ավելանա, միգուցե հետո փոխի, բայց հիմա նպատակ չկա փոփոխելու։ Այդ դեպքում ուզում եմ հարցեմ, եթե ամեն ինչը պահպանվելու է, ես բազմիցս պատասխանել եմ նպատակահարմարության եւ ֆունկցիաների վերաբերող հարցերի, նորից չեմ անդրադառնալու դրան։ Պարոն Թորոսյան, այսօրերին շատ էր քննարկվում հարցը, թե ինչու մի քանի անձանց կարանտինի նպատակով Տարանձախկաձոր հյուրանոցում տեղավորեցին։ Այո, եւ իհարկե դուք արձագանքել եք, բայց կխնդրեմ մեկ անգամ եւս այս հարցին արձագանքել եմ, ամեն ինչ նորմալ է։ Եվ շատ է խոսքս լավ են զգում, այսօր ունեցել ենք եւս 11 բացական նմուշ, որովե դրական նոր նմուշ չունենք, պացիենտները իրենց նույնպես, պացիենտը նորից իրեն լավ է զգում, հույս ունենանք, որ մոտորերս էլի դրական դեպքեր չեն ունենա։ Քանի անցկավոր եւս պետք է թեստ անցնեն։ Այս պահին ոնց որ չկա։ Ոչ մի խնդիր չի եղել, պարզապես վատ է զգացել, ստուգվել է եւ գնացել է իր գործերը։ Այսինքն թեստ անցել է, պարոն Թորոսյան։ Ինչ։ Անտանգության աշխատակիցը թեստ անցել է, թե ոչ։ Չգիտեմ թեստ անցել է, թե չէ, բայց ամեն դեպքում ոչ մի խնդիր չունի։ Միայն բժշկական եւ համաճարակաբանական ցուցումներով։ 14 օր սկզբի օրից հաշվում։